Երկչուհի Սոնա Ռուբինյանն անդրադարձել է Գագիկ Սարոյանի որդու հարսանիքի ժամանակ երգելուն, միջոցառումից հետո հրապարակում է տարածվել երեկույթի ծախսերի մասին, որտեղ նշվում է, թե Սոնան երգել է 20,000 դոլարի դիմաց։ Երկչուհին Instagram-ի Edge Story-ի բաժնում տեսանյութ հրապարակել, որում ասվում է. «Աննախադեպ առաջարկ ունեմ, եթե էլի ինչ-որ մեկը հայտնվի, այսպիսի ակնհայտ սուտ ասի, որ ես ասեմ, ճիշտ է, այդ 20,000 դոլարը մի տեղից կճարեմ, կտամ իրեն»։ Սոնան տեսանյութին կցել է նաև ծախսերի ցուցակի screenshot-ը։ Спасибо, Стас. Нет, но он лишь не хочет уходить.